Ունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Արմենպրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեսյանին։ Բարևձեցի Տիկին Անդրեսյան։ Բարևձեցի։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք այսօր խոսելու ենք հանրակրթական դպրոցներում առաջին դասընթացների գրանցման գործընթացից։ Գիտենք, որ հունիսի 11-ից բոլորի համար է մեկնարկել, սակայն հունիսի 1-ից, եթե չեմ սխալվում, կա որոշակի արտոնություն այլ խմբերի համար։ Այժմ կխնդրենք Տիկին Անդրեսյանին ներկայացնել մանրամասներ գործընթացի հետ կապված, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, դուք ճիշտ եք, մենք այս տարի արդեն ամբողջ հանրապետությունում բոլոր են համայնքներում, որտեղ կա 1-ից ավելի դպրոց, առաջին դասանցիների ընդունելությունը իրականացնում ենք էլեկտրոնային համակարգի միջոցով, էլեկտրոնային հայտագրման միջոցով։ Անցյալ տարի համակարգը փորձարկվել է Երևան քաղաքում և փորձնական կարգով իրականացվել է այդ հայտագրումը Երևանում։ Այս տարի փաստացի մենք կանխատեսում ենք առաջին դասանցիների շուրջ 40,000 թիվը և մոտավորապես մեր հաշվարկներով հայտագրման առցանց համակարգով առաջին դասանցիների ընդունելությունը իրականացվում շուրջ 25-27,000 երեխաների համար։ Սրանք այն երեխաներ են, որոնք բնակվում են այն համայնքներում, որտեղ կա 1-ից ավելի ուրեմն դպրոց, և այս պահին արդեն հայտագրվել են 22,150 առաջին դասարանցիներ։ Եվ անցյալ տարվա փորձարկման արդյունքներով մենք ունեցանք հանրակրթության մասին օրենքի փոփոխություն, որով երկու խմբերի ընձեռեցինք առաջնահերթության իրավունք։ Դրանք այն երեխաներն են, որոնց քույրը կամ եղբայրը արդեն իսկ սովորում է դպրոցում, և դրանք այն երեխաներն են, որոնց ծնողները կամ օրինական ներկայացուցիչները աշխատում են դպրոցում։ Եվ այդ առաջնահերթությունը հաշվի առնելով համակարգը գործել է հետևյալ կերպ։ Ուրեմն հունիսի 1-ից 10-ը հնարավորություն են ունեցել առցանց հայտագրվելու այս խմբի երեխաները, և այդ առաջնահերթության իրավունքից օգտվել է 9,247 երեխա։ Եվ պետք է ասեմ, որ մենք այս տարի մայիսի 8-ից բացեցինք համակարգը ստուգման համար, որպեսզի բոլոր ծնողները ունենան հնարավորություն մուտքագրելու իրենց տվյալները, և բոլոր այն դեպքերում, երբ որ կունենային լրացուցիչ ճշտումների անհրաժեշտություն, փաստաթղթերի հավաքագրման, նույնականացման քարտերի թվայնացման, այս աշխատանքները հնարավոր լինել մինչև բուն հայտագրման գործընթացը, և պետք է ասեմ, որ մեծ թվով ուրեմն ծնողներ օգտվել էին այս հնարավորությունից, ինչը մեզ հնարավորություն տվեց շատ ավելի հարթ անցկացնել գործընթացը, և ասեմ, որ այս ընթացքում համակարգի տեխնիկական խափանում նույնպես չի գրանցվել, այն աշխատել է շատ հստակ, քանի որ մշակված է շատ պարզ համակարգ, և հայտագրման քայլերն էլ քիչ են, և ծնողները կարողացել են բավական արագ գրանցել իրենց երեխաներին։ Եվ միևնույն ժամանակ հայտագրման գործընթացում մենք առանձնացրել ենք մի քանի խմբեր հունիսի 11-ից արդեն բոլորի հայտագրման գործընթացում, որոնք լրացուցիչ լուծումների կարիք ունեն, և մենք դա հաշվի կառնենք ինչպես այս փուլում, այնպես էլ հետագա տարիներին։ Դա այսպես կոչված միաժամանակ գրանցված երեխաների խնդիրն է, քանի որ մենք ունենք իրավիճակ, երբ որ ծնողները փորձել են երեխաներին գրանցել հիմնականում հենց առաջին օրը և առաջին ժամերին, ապա եղել է իրավիճակ շուրջ 49 դեպք ամբողջ հանրապետությունում, երբ որ ունեցել ենք միաժամանակ գրանցում։ Սա նշանակում է, որ նույն միլիվարկյանին մի քանի ծնողներ սեղմել են միաժամանակ կոճակը, և նրանց բոլորին գնացել է համապատասխան պին կոդը։ Սա իհարկե տեխնիկական հարց է, և մենք դա կփորձենք լուծել։ Ունեցել ենք նաև իրավիճակներ, երբ որ ընտանիքում եղել է 1-ից ավելի երեխա, զույգեր կամ նույնիսկ եռյակ, և հասցրել են գրանցել 1-ին զույգերից կամ եռյակից, իսկ մյուս երեխաներին չեն հասցրել։ Իհարկե այստեղ էլ արդեն ֆորմալ առնումով մենք ունենք խումբ, որ քույրը կամ եղբայրը արդեն գրանցված է դպրոցում, և այս իրավիճակը կփորձենք կարգավորել։ Եվ ունենք խումբ շատ ավելի այդպես սպեցիֆիկ, բայց էլի կարևոր լուծման համար ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, որոնց համար իրենց մայրենի լեզվով ուսուցման հնարավորությունները սահմանափակ են կոնկրետ դպրոցներում, կոնկրետ դասարաններում, և այս երեխաների
տղաներին նույնպես պետք է հնարավորություն տրվի սովորել իրենց մայրենի լեզվով, մենք կփորձենք այս խնդիրները կարգավորել եւ նաեւ հետագա տարիների համար հաշվի առնել։ Համակարգը միջև երբ է բաց լինելու եւ այն ծնողները, որոնք այս փուլում օտար երկրում են գտնվում կամ օտար երկրացի են երեխաների փորձում են այստեղ դպրոց տանել, այդ գործընթացը ո՞նց է կարգավորվում։ Համակարգն ըստ էության չի փակվում, այսինքն համակարգը բաց է ամբողջ տարվա ընթացքում, որովհետև երեխայի կրթության իրավունքը պետք է հնարավոր լինի իրացնել ցանկացած պահի, եւ այս իմաստով ծնողները ունեն հնարավորություն գրանցելու երեխաներին այս պահին նոր ուսումնական տարվա համար մինչև սեպտեմբեր։ Այնուհետև, եթե կունենանք տարվա ընթացքում դեպքեր, երբ որ մարդիկ կգան եւ կարիք կունենան այդ պահին երեխային ուրեմն գրանցել որևէ դպրոց, համակարգը կաշխատի եւ այդ հնարավորությունը կընձեռի։ Նախորդ տարի փորձնականը Երևանում էր, հիմա ամբողջ Հայաստանի տարածքում է։ Մարզերում հեշտությամբ եղավ ինտեգրվել այս նոր պայմաններին, օգտվել նոր ծրագրի։ Առանձնակի բարդություններ մենք չենք նկատել, բայց պիտի ասեմ, որ այն խնդիրները, որ Երևանում առաջանում էր որոշ դպրոցների ավելի գերբեռնվածության եւ դրանց ընտրության հետ կապված, այս նույն խնդիրները տեսնում ենք նաեւ մարզերում։ Ավելին ձեզ ասեմ, մենք փորձել ենք նաեւ վիճակագրությունը առաջնահերթության իրավունքից օգտվողների պարագայում, թե մոտավորապես ինչպիսին է պատկերը, եւ բոլոր այն դպրոցներում, անկախ նրանից դրանք մարզային դպրոցներ են, թե գտնվում են Երևան քաղաքում, որտեղ մենք ունենք երեխաների ավելի մեծ թիվ, ընդհանուր առմամբ շուրջ 1000 եւ ավելի, այս բոլոր դպրոցներում մենք ունենք իրավիճակ, որ 40-ից 80 հոգի մոտավորապես ունեցել է առաջնահերթության իրավունք, այսինքն կարող ենք ասել, որ մեծ դպրոցներում հենց այդ դպրոցում քույր եղբայր ունեցողների թիվը ավելի մեծ է, եւ այս առաջնահերթության իրավունքից օգտվողների թիվն ավելի մեծ է եղել մեծ դպրոցներում, եւ հետեւաբար բոլորի համար հասանելի տեղերի թիվը ավելի փոքր է եղել։ Տիկին Անդրեասյան նախարար նշել էր, որ առաջին դասընթացների հայտագրման համակարգն արձանագրել է, որ փորձելով գրանցել երեխային իրենց ցանկալի դպրոցում, ծնողներն օգտագործել են կեղծ փաստաթուղթ։ Որքանով են նման դեպքերը հաճախ հանդիպել այս ընթացքում։ Մենք փորձել ենք շատ մանրակրկիտ ստուգել ամբողջ տվյալները, որ առաջնահերթություն ունեցողների գրանցման ընթացքում գրանցվել են։ Ունեցել ենք 6 տասնյակից ավելի դեպքեր, որոնք հավելյալ ստուգել ենք դրա արդյունքում, որովհետև որոշակի տվյալների հավելյալ ճշգրտելու կարիք ենք տեսել, օրինակ ազգանունների տարբերության կամ այլ տվյալների պարագայում։ Այս ամբողջ ընթացքում սերտ աշխատել ենք ուրեմն ԿԿ գործակալության հետ, եւ այստեղ բոլոր այն դեպքերը, որոնց պարագայում ունեցել ենք ավելի լուրջ հիմքեր, այդպես մանրակրկիտ նայել ենք։ Իհարկե որոշ դեպքերում պարզվել է, որ գործ ունենք օրինակ երկրորդ ամուսնության հետ կամ հայրության ճանաչման գործընթացի, բայց ունեցել ենք այդ հատուկ այն դեպքերը, երբ որ փաստաթղթերի որոշակի խեղաթյուրման պրոցեսեր փորձ արվում անել, եւ այդ հայտը ուղղակի չեղարկվել է։ Այսինքն հետևողական յուրաքանչյուր հայտ ուսումնասիրվում, այնպես չի, որ շրջանցելու հնարավորություն կտրվի։ Այո, եւ ես ուղղակի ուզում եմ ասել, որ նաեւ նման փորձեր էլ չարվեն, որովհետեւ համակարգը այս իմաստով շատ ուրեմն հստակ է աշխատում, եւ մենք ունենք բոլոր հնարավորությունները ստուգելու։ Տիկին Անդրեասյան, խոսեցինք երբ ծանրաբեռնված դպրոցներից, տարիներ շարունակ Երևանում գոնե Չեխովն ու Պուշկինը միշտ առանձնացել են, այսպես բոլոր շատերի շրջանում պահանջված դպրոց է եղել։ Այս տարի էլ կարծես թե այդ խնդիրը կա, նույն ծնողներից մեկը մեկնաբանությունում նշել էր, որ 9-ից 1 րոպե արդեն այդ դպրոցում տեղերը սպառված էին, ու զարմանալի էր 1 րոպեմ 17 տեղն ինչպես է սպառվել։ Իրապես այդպես լուրջ մրցակցություն կա այդ դպրոցների շրջանում, եւ դա որտեղից է գալիս։ Գիտեք, այո, կա այդ իրավիճակը, որ որոշ դպրոցներ մենք հստակ ունենք, որտեղ դիմողների թիվը ավելի մեծ է, քան տեղերի թիվը, եւ այդ դպրոցները նաեւ տարբեր համայնքներում են, եւ մենք ունենք նաեւ այդպիսի մարզային դպրոցներ, ասեմ ձեզ, եւ այս տարի նաեւ էլեկտրոնային համակարգի միջոցով այդ համակարգը դուրս բերեց։ Ասեմ ձեզ, որ այստեղ
Այո, միաժամանակ ես արդեն խոսեցի, որ մենք ունենք նույնիսկ դեպքեր, երբ որ մարդիկ նույն միլիվարկյանին են գրանցվել, և կարծում եմ, ու մենք նաև դիմումներ ենք ստանում, որոնցից պարզ է, որ մարդիկ նաև փորձել են գրանցումը իրականացնել միանգամից մի քանի տեղից, օրինակ խնդրել են նաև իրենց ազգականներին կամ ընկերներին նույն պահին գրանցել երեխային, և այնպես որ կարծում եմ օրինաչափ է, որ այդ տեղերը արագ են սպառվել, որովհետև դատելով դիմումներից և արձագանքից ունեմ տպավորություն, որ հունիսի 11-ի առավոտյան մեր ընտանիքների շատ մեծ մասը նստած է եղել համակարգի առաջ և փորձել է արագ գրանցել երեխաներին։ Իսկ դպրոցների այս վարկանիշը այս հարցը կարգավորելու համար ինչ լուծումներ եք առաջարկում, որ մշտապես նույն դպրոցները չլինեն շատ պահանջված։ Շատ կարևոր հարց եք տալիս, և հիմա մենք այս ընդունելության արդյունքներով պատրաստվում ենք դուրս բերել բոլոր այն դպրոցները, որոնք գտնվում են մարդաշատ տարածքներում, սակայն կարծես թե շրջանցվում են ծնողների կողմից, և հատ-հատ նաև այդ դպրոցներ չդիմելու պատճառները, հիմքերը, որովհետև եթե մենք ունենք նույն օրինակ կենտրոն տարածքում դպրոցներ, որոնք իրար շատ մոտ են գտնվում, և մի դպրոցի համար բազմաթիվ ծնողներ փորձում են դիմումներ ներկայացնել, իսկ մյուս դպրոցը, որ գտնվում է ընդամենը մոտավորապես 200-300 մետր այն կողմ, չի ստանում նույնիսկ այնքան դիմումներ, ինչքան լիցենզիոն տեղեր ունի, նշանակում է մենք այդ դպրոցի հետ կապված խնդիր ունենք, գուցե դա շենքային պայմանների խնդիր է, որոնք ծնողների անվտանգության հարց են առաջ քաշում, գուցե սա ուսուցման որակի մանկավարժական աշխատակազմի խնդիր է, այս բոլոր հարցերը պետք է մանրակրկիտ վերլուծել, և պետք է տանել հետևողական այս տարածքում դպրոցների, այդ դպրոցների հզորացման ծրագիր, որպեսզի մենք փաստացի օգտագործենք այն ռեսուրսը, որ ունենք, բայց կա նաև երկրորդ հարց, մենք պիտի նաև տեսնենք ինչքանով է ճիշտ տեղաբաշխված դպրոցների թիվը այդ տարածքում, որտեղ գիտեք, մենք գտնվում ենք անընդհատ միգրացիոն հոսքերի շրջանում, և գուցե ինչ-որ թաղամասում հավաքվել են ավելի այսպես երիտասարդ ընտանիքներ, որտեղ երեխաների թիվը մեծ է, և մենք այդտեղ ունենք հավելյալ կրթական հաստատության խնդիր։ Նաև պետք է հասկանանք, արդյոք ճիշտ են տեղաբաշխված այդ տարածքներում ավագ դպրոցները, հիմնական դպրոցները, գուցե ավագ դպրոցների ավելի քիչ կարիք ունենք, իսկ հիմնական դպրոցները պետք է ավելանան, և այս դպրոցների այսպես կոչված նպատակային քարտեզի կազմում մեր կարևոր նպատակներից է, որ դրել ենք, և պիտի փորձենք կարգավորել, որտեղ սրանք համակարգային հարցեր են և պետք է լուծվեն։ Իմի ժամանակ կար դպրոցների վարկանիշավորում, բուհերի վարկանիշավորում, այդ համակարգը հիմա էլ կա, այսինքն մարդիկ կարող են տեսնել, թե որ դպրոցի ինչ վարկանիշ ունի։ Դա որպես գործիք էլեկտրոնային տարիներ առաջ գործարկվել է, սակայն այս պահին չի գործում, և կարծում եմ, որ բոլոր դեպքերում, երբ որ խոսում ենք վարկանիշային համակարգի մասին, պետք է բավարար պարզ պատկերացնենք մեր մոտեցումները, որովհետև մեր հանրապետությունում 700-ից ավել դպրոցներ համայնքի միակ դպրոցները, և մեր մոտեցումը պետք է լինի ոչ թե ավելի լավ և ավելի վատ դպրոցների առանձնացում, այլ մեր մոտեցումը պետք է լինի հավասարաչափ որակյալ հանրակրթության ապահովումը մեր հանրապետության բոլոր բնակավայրերում, և որպեսզի ամեն երեխա, անկախ նրանից թե որտեղ է ապրում, վստահ լինի, որ ինքն էլ ունի նույն հասանելիությունը, նույն որակի կրթությանը, ինչ մյուս համայնքի երեխան։ Եվ անկեղծ ասած, իմ անձնական կարծիքով այդպիսի վարկանիշային համակարգի ձևավորումը, որը ընտրություն չունեցող երեխային և նրա ծնողին դնելու է մի գիտակցման առաջ, որ ինքը գնում է վատ դպրոց և չունի ընտրություն, դա լավ մոտեցում չի պետական քաղաքականության համար, և իհարկե կարևոր է ունենալ դպրոցների արտաքին գնահատման համակարգ, ֆիքսել, որ դպրոցում ինչ խնդիրներ ունենք, բայց պետական քաղաքականությունը պետք է ուղված լինի բոլոր դպրոցներում որակյալ կրթություն ապահովելու։ Իսկ այս դպրոցների պահանջված լինելու վերաբերյալ վիճակագրությունը ունենալով, արդյոք սա չի նպաստում, որ մրցակցություն լինի դպրոցների միջև, այսինքն այն դպրոցները, որոնք ինչ-որ չափով պահանջված չեն, հաջորդ տարի փորձեն ավելի լավ աշխատել, ավելի իրենց անունը բարձր պահել, որպեսզի պահանջված լինեն։
Իհարկե, սա պետք է դրդի մյուս դպրոցներին վերլուծել իրավիճակը, լրացուցիչ քայլեր ձեռնարկել են աշխատանքը, որ ես ասացի, սպասվում է մեզ ընդունելությունից հետո բոլորը դպրոցները առանձնացնելու և պատճառներն ու վերլուծելու է դպրոցների զարգացման ուղղությամբ քայլեր ձեռնարկելու։ Նաև ինչ որ առումով իհարկե խթան է աշակերտներին դեպի իրենց գրավելու և այդ ուսուցումը ապահովելու, բայց սա ունի նաև երկրորդ կողմը, որ մենք ունենք որոշակի այդպես հանրային ընկալման խնդիր և ունենք այդ հանրային ընկալումը փոխելու խնդիր, որովհետև այն պահին, երբ որ մենք հստակ դարձնենք, որ այդ կրթության որակը բավարար է նաև մյուս դպրոցներում, պետք է կարողանանք նաև հանրային ընկալման մեջ այդ փոխել, որովհետև կա այդ ձևավորված պատկերացումը որոշ դպրոցների ուրեմն լրացուցիչ առավելությունների մասին, և պետք է հստակ լինի, որ պետական քաղաքականության տեսանկյունից համենայն դեպս չկա տարբերակված մոտեցում կամ միասնական մոտեցում բոլոր դպրոցներին, և այդ առումով հնարավորությունները միասնական են։ Իսկ այդ հանրային ընկալման ձևավորմանը մեծ չափով նպաստել է նաև այն, որ տարիներ շարունակ այդ դպրոցները չեն պահպանել լիցենզիոն տեղերը և ընդունել են ավելի շատ երեխաներ, քան լիցենզիոն տեղերով նախատեսված էր, որը և ձևավորել այդ հանրային ակնկալիքը, որ անպայման պետք է ձգտել գնալ ենտեղ։ Եվ սա իհարկե խնդիր է, որը մենք արդեն երկրորդ տարին փորձում ենք լուծել։ Իսկ այս նույն միտումը նաև մարզերում է նկատում մասնիկ են տեղել կամ գերեզանրով դարձել։ Այո, մենք ունենք նման դպրոցներ տարբեր մարզերում և սա միայն Երևանի խնդիրը չի։ Եվ մի հարցը ծնողներից նշել էին, որ ինչ անել, երբ մոտակա դպրոցներն արդեն լրացված են, ունեն հնարավորություն այլ վարչական շրջաններում գրանցելու միգուցե։ Սովորաբար մենք նույն վարչական շրջանում ունենք մեկից ավելի դպրոցներ և չեմ կարծում, որ այդպես լուրջ խնդիր ենք ունենում վարչական շրջանի բոլոր դպրոցների տեղերի սպառման հետ կապված։ Սովորաբար այդ հնարավորությունը լինում է հենց վարչական շրջանի տարածքում մեկ այլ դպրոց ընտրելու միջոցով։ Իհարկե տարածքային խնդիրը, որ մոտ գտնված դպրոց ավելի հարմար է թվում, կարող է թվալ, թե դա ամենաճիշտ մոտեցումն է, բայց պետք է ասեմ, որ մենք ստանում ենք նաև բազմաթիվ դիմումներ, որոնք վերաբերում են նրան, որ երեխային ուզում են տանեն աշխատանքի վայրին մոտ դպրոցը, ուզում են տանեն տատիկ պապիկի տանը մոտ դպրոցը, այսինքն մոտեցումը միանշանակ չի։ Եվ այստեղ բնականաբար մենք ուղղակի էլի եմ ասում, պիտի աստիճանաբար գնանք նրան, որ կրթության որակը բարելավենք բոլոր դպրոցներում, որպեսզի ծնողները ունենան հստակ զգացողություն, որ անկախ նրանից, թե որ դպրոցը կգնա իրենց երեխան, իրենք կունենան են կրթական արդյունքը, որն ուզում են։ Շնորհակալություն, շատ հարցերը սպառվեցին, և ինչ խորհուրդ կտաք ծնողներին, ովքեր դեռ չեն գրանցել։ Որպես նաև ծնող, որ արդեն երկու երեխայի հետ է դպրոցի ընտրության և սովորելու գործընթացները անցնում է, ես խորհուրդ կտայի կենտրոնանալ հենց բուն ուսուցման գործընթացի վրա, որովհետև հավատացնում եմ ձեզ, որ այս պահին անկախ նրանից, թե որ դպրոցն է երեխան գնում, ուրեմն մեծագույն հնարավորությունները կրթության որակի ապահովման և երեխայի արդյունքների ապահովման արդեն պրոցեսում են լինում, և այստեղ շատ կարևոր է աշխատանքը, որ կտանենք արդեն դպրոց գնալուց հետո, և հենց այս գործընթացի բարելավման ուղղված պիտի լինեն մեր ջանքերը, որը երբ փորձում ենք անել։ Շնորհակալություն։